Չեք հավատա, բայց այս առանձնատունը կենտրոնում է, Այգեստանում, ավելի մոտ Ալեք Մանուկյան փողոցին, արժեքն էլ ընդամենը 920 հազար դոլար, հողի ընդհանուր մակերեսը 450 քառակուսի է, ունի գեղեցիկ խնամված կանաչապատ բակ ու ամառային խոհանոց ստանալու հատված։ Սա երկրորդ հարկի հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, բոլոր կողմերից ունի լուսավորություն, նշեմ, որ կահույքը չի մնալու տանը, ունենք շատ մեծ տիրասա, այստեղ կարող եք սեղան, աթոռներ դնել, երեկոյան ընկերական հավաքույթներ կազմակերպել ու տեսարան ունենք դեպի բակային հատված։ Երկրորդ հարկում ունենք մեկ ննջասենյակ, շատ լուսավոր էլի, հարմարավետ իր առանձին սանհանգույց լոգասենյակով ու բաց պատշգամբով։ Սա էլ արդեն խոհանոց ճաշասենյակն է, էլի շատ մեծ, լուսավոր, երկու կողմից պանորամային ապակիներով։ Այս աստիճաններն էլ տանում են դեպի մանսարդային հարկ, որը ամբողջ տան մակերեսի չափով է։ Այստեղից դուրս է գալիս դեպի ետնամաս, սանհանգույց լոգասենյակ ունենք ու այստեղից էլ իջնում ենք առաջին հարկ։ Սա էլ առաջին հարկի մի մասն է, ունենք հյուրասենյակ, փոքրիկ խոհանոցի հատված, այս կողմում էլ սանհանգույց լոգասենյակ ու լվացքասենյակ և շատ հարմար չափերի առանձնացված ննջասենյակ։ Սա առաջի հարկի երկրորդ հատվածն է, նմանատիպ կա նաև երկուսը, ինչպես տեսնում եք, խոհանոցային հատված, հյուրասենյակ, առանձին մեծ ննջասենյակ, սանհանգույց լոգասենյակով։ Սա առանձնատան առջևի հատվածն է, ինչպես տեսնում եք, ունենք ավտոկայանատեղի, հարմար է թե դեսպանատան, թե հյուրատան, թե բնակվելու համար։ Էնպես որ շտապեք, եկեք ու գնեք։